Այսօրվա խաղի մասնակիցները տաղավարում են բարև ձեզ Կապույտ թիմ, բարև ձեզ Կարմիր թիմ, 3-4-5, գրացի, կացա բեր դանակ վեր, ինչ ճկրակ չես կարող շարժվես, դանդաղ շարժեմ, հա, եթե արդեն իմ պրոբլեմն է, բա չէ կարե կանանչին եւ այդ սխտորը, այո, արագ, չանում ձեր ընկերը, չէ, մի հատ նայեք, նայեք ինչ անում ու ուրա լցնում. Բայց լի մի րոպե է սմբո։ Որպե քանոցես։ Չես խոսում։ Չի խոսում։ Ես մի մնացա սալատ եմ սանում։ Չէ, ինչ չես անում։ Կարտոֆիլը եփած է։ Պիտի որ եփել է։ Դեռ 2 րոպե եւ 30 դրեք հետ թող եփի։ Լավ, օքեյ, ինչ ուզում եք արեք։ Հացնենք գոնե։ Հա լավ, գոնե, թող ում լինի։ Գոնե։ Ես չգիտեմ ինքը ինչ անա է, բայց հաստատ ուրիշ բան անա է, չէ՞։ Ուրիշ բան անա է, լրիվ։ Չգիտեմ ինչ անա է, բայց ուրիշ բան անա է, ես կապշում եմ իրեն։ Թողեք ես առանձին ապրեմ։ Ենք ես գնում ու ջեն քեքեից։ Ես ռուսերենի դասատուել եմ աշխատում դաժե։ Ռայոնում ձեր թե քաղաքում։ Մեր ռայոնում։ Ձեր ռայոնում ուսեն դասատուն դու ես։ Դա։ Տոլստոյի, Տոլստոյի, Լենինի։ Բոլոր իր դասատուններ դու ես եղել։ Վեց, չորս, երեք, երկու, մեկ, վերջ! Վայ, ալո, հա, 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 լավ, բարև ձեզ, ես վզգոնեի, եկել էի ռայոնից, Եվ ձեր հետ էր գլումովը, քնացի ես։ Բա ես։